Պարոն վարչապետ, սահմանազատման գործընթացը ներկայացվում է որպես խաղաղության գործիք, սակայն գոնե այս պահին հասարակության համար պարզ չէ դրա հաջորդ քայլը եւ այս տարվա մասով կոնկրետ ինչ անելիքներ կան եւ արդյոք ամբողջական սահմանազատումից հետո Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներից ինքնակամ դուրս կգան ադրբեջանական զորքերը։ Ես երկրորդ հարցին բազմիցս անդրադարձել եմ եւ սահմանազատման գործընթացը հենց դրա մասին է, որ ճշգրտվեն փոխադարձաբար ճանաչված տարածքները Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Դուք գիտեք, որ երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգում արձանագրված է Ալմա-Աթայի հռչակագիրը որպես սահմանազատման բազային սկզբունք եւ դա պետք է իրագործվի։ Սահմանազատման գործընթացում գիտեք, որ հանդիպում տեղի է ունեցել եւ հիմա որոշակի աշխատանքային պրոցեսներ են տեղի ունենում եւ պատեհ առիթով սահմանազատումը գործընթացը կշարունակվի, այսինքն հիմա էլ է շարունակվում, բայց ամեն ինչ չի, որ գետնի վրա է տեղի ունենում, որովհետեւ գետնի վրա իհարկե տեղի կունենա, որովհետեւ հատկապես կապուղիների եւ TRIP ծրագրի մեկնարկի համատեքստում առնվազն պետք է սահմանի հատվածները սահմանագծվեն, որպեսզի կոմունիկացիաները սկսեն աշխատել եւ այո, ես գիտեմ, որ ակտիվ աշխատանք է գնում, գետնի վրա երբ որ լինի, համապատասխան տեղեկատվությունը կլինի։ Նկատի ունեմ նախատեսված է, բայց ինքը նրբություններ ունեցող աշխատանք է, հիմա այդ նրբությունների փաստաթղթային նախապատրաստությունների վրա աշխատանք է տեղի ունենում։